Ամալիա Առուշանյանն այն արցախցիներից է, ում ձեռք է մեկնել Սաիդան։ Եթե փրկվել ենք ֆիզիկապես, բայց ամեն ինչ թողել եմ։ Արցախի Ջիվանի գյուղից Ստեփանակերտ, ապա Խնձորեսկ, Երևան, Արտաշատ ու վերջապես Մասիսում հաստատված ուսուցչուհին տուն գտել է, բայց աշխատանքի բոլոր դիմումները մերժվել են։ Հեշտ բառը մինչև առ այսօր ես չեմ զգացել իմ ապրելակերպի ու ոչ միայն իմ, ես ասում եմ իմ, բայց ես համարյա բոլորի մասին եմ խոսում, որոնք կանգնել են ու կանգնած են լուրջ խնդիրների առաջ, կեցության հետ կապված։ Դժվար էր, բայց հաղթահարեցինք, ասում են հայրենիքից հայրենիք տեղափոխված մեր հայրենակիցները։ Հայաստանում սոցիալական դժվարությունները չհաշված այլ դժվարություններ չունեն, բայց ինչպես արմատախիլ արված ծառը, նրանք էլ երկար դիմանալ առանց ծննդավայրի չեն կարող։ Արցախ վերադարձն էլ զրուցակիցներս իրատեսական են համարում։ Մնում է ճիշտ գործածել արցախցու ուժն ու ռեսուրսը։